Մաթեմատիկա առաջին դասարան դաս 15 Թվանշաններ, թվանշանների անվանումները Սրանք թվերը գրելու նշաններն են, դրանց անվանում են թվանշաններ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 0 Ուրիշ որտեղ ես տեսել թվանշաններ, պատմիր դրանց մասին Թվանշանների հանդիպում ենք ժամացույցի վրա Մետաղադրամների վրա, հաշվիչների և նաև խաղալիքների վրա։ Վարժություն 1. Լրացրու դատարկ շրջանակները։ Դատարկ շրջանակներում պետք է նշենք այնքան կետ, որքան պատկեր տեսնում ենք շրջանակի մեջ։ Իսկ ընդհանուր շրջանակում պետք է նշենք պատկերների ընդհանուր քանակին համապատասխան կետեր։ Վարժություն 2. Լրացրու դատարկ շրջանակները, ինչ կապ ես տեսնում խմբերի միջև։ Դատարկ շրջանակները դարձյալ լրացնելու ենք պատկերներին համապատասխան թվերով, իսկ ընդհանուր կապն այն է, որ կարմիր շրջանակում նշված ճուտիկների քանակը համապատասխանում է կապույտ և կանաչ շրջանակներում նկարված ճուտիկների քանակներին, նրանց ուղղությանը, գույնին և այլն։ Վարժություն 3. Գտիր 5 տարբերություն։ Ինչպես կարելի է մոմերի քանակները հավասարեցնել առաջարկիր տարբեր եղանակներ։ Տարբերությունները անձամբ կգտնեք, իսկ մոմերի քանակը կարելի է հավասարեցնել և ավելացնելով և պակասեցնելով։ Վարժություն 4. Հավասարեցրու կետերի քանակներն ըստ խմբերի։ Մենք արդեն գիտենք, ընտրում ենք ամենաշատ կետերով շրջանակը, հաշվում կետերի քանակը և մյուս շրջանակներում ավելացնում այնքան կետեր, որպեսի բոլոր շրջանակների կետերը լինեն իրար հավասար։ Վարժություն 5. Լրացրու շրջանակները։ Այս անգամ կատարելու ենք հակառակ գործողությունը։ Նկարելու ենք այնքան պատկերներ, որքան կետեր ունենք փոքր շրջանակներում։